Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը որոշել է հրատապընթացակարգով քննարկել Արցախում հումանիտար իրավիճակի վերաբերյալ հարցը։ Այն տեղի կունենա հոկտեմբերի 12-ին, տեղեկացրել է ԵԽԽՎ հայկական պատվիրակության ղեկավար Վլադիմիր Վարդանյանը։ ՄԱԿ-ի առաքելությունը կրկին ժամանել է Արցախ։ Պատվիրակությունն անցել է ակնայով և շարժվել Ասկերան Ստեփանակերտ ուղությամբ։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների 50%-ն արդեն օգտվել է պետության կողմից տրամադրվող միանվագ աջակցության գումարներից, հայտարարել են Ազերի Բաղդասարյանը, հավելելով՝ աշխատանքները շարունակական բնույթ են ունենալու։ Ադրբեջանի դատարանը այսօր մերժել է ադրբեջանական իշխանությունների կողմից առևանգված Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի փաստաբանի միջնորդությունն ու թողել նրան կալանքի տակ։ Այս ամենը քաղաքական ենթատեքստ ունեցող գործընթաց է, հայտարարել է միջազգային իրավունքի մասնագետ իրավապաշտպան Սիրանուր Սահակյանը, խոսելով Արցախի նախկին նախագահների եւ բարձրաստիճան այլ պաշտոնյաների Բաքվի կողմից կալանավորման եւ տեսանյութեր հրապարակելու մասին։ Միխայել Գալուզինը հարցազրույց է տվել ՌԲԿ-ին, որում անդրադարձել է Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտության կարգավորման հնարավորությանը, Մոսկվայի և Երևանի հարաբերություններին, նաև Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ զորակազմի հետագա ճակատագրին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Գրանադայի հանդիպումը բոյկոտելուց հետո անսպասելի աշխատանքային այց է կատարել Վրաստան։ Ալիևը Վրաստանի վարչապետ Իռակլի Ղարիբաշվիլի հետ համատեղ ասուլիսում անդրադարձել է Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման հնարավորությանը։ Հոկտեմբերի 7-ի առավոտյան Պաղեստինյան իսլամիստական Համաս շարժումը հայտարարել է Իսրայելի դեմ Ալ-Ակսա ջրհեղեղ ռազմական գործողության մեկնարկի մասին։ Իսրայելի հարավն ու կենտրոնը Գազայի հատվածից տասնյակ հրթիռներով են գնդակոծել։